Նիվերքյում։ Այդ օջախները պետք է սրփորեն պահեն հատուկ ծառայությունների ամենակարևորագույն բանը գախնի գործավարությունը պահել նա։ Հիշում եք 0038 հրամանը մարտի 1-ից հետո։ Այդ եթե բացահայտված չլիներ, կար մի փաստ բանակի մասնակցություն ապացուցող։ Բոլոր գիտեն, որ բանակը կա, բայց այնպես ստացվեց, որ հայկական ժամանակ թերթի խմբագրության դրան տակ մեկ էլ հայտնվեց 0038 հրամանը, պատահաբար։ Հիմա էլ խոսում են 0038 հրամանի մասին, որով պահեստազորի ոսկներ էսպես կարող են։ Այո, որ դա կդառնա Մովսես Հակոբյանի ճանակում։ Ուրեմն, երբ որ մի վարկյան էլ, թե ինչ են խոսում, չգիտեմ, բայց փաստա դառնում, երբ որ դա դառնում է տեսանելի եւ անհերքելի։ Հիշում եք, ես մարտի 1-ի փաստավոր խմբի անդամ եմ եղել։ Եվ հիշում եք իմ զեկույցներից մեկը, որը վերաբերվում էր հենց դրան։ Ուրեմն պետությունը շատ կարևոր է պետականության համար, գաղտնի գործավարություն, դա նշանակում է ամեն ինչ չի, որ պետք է դարձնենք իրար դեմ շահարկման, ինչ որ բան դրում են, գաղտնի է, գաղտնի բաները չեն հրապարակում, երբ որ դուրս է գալի գաղտնի գործավարությունից, արդեն այդ գրասենյակը, ուրեմն շատ վտանգավոր է պետության համար, նա չի կարող կոչվել, դրա համար ազգային անվտանգությունը անելիք ունի, ոնց որ պաշտպանության նախարարությունը երկարատև փորձերից հետո կալանավորեց պաշտոնյաները, որը համոզված եմ այդ պաշտոնյան չէր, որի միջոցով որ 0038 հրամանի այդ հատվածը գնացել էր դեպի թերթի խմբագրություն, բայց այդ մարդ 8 ամիս նստեց, ինչ որ մարդկանց դատապարտեցին, դրանով բավարարվեցին, որ ինչ որ բան են հայտնաբերել, բայց փաստ դարձավ այդ հրամանի գոյությունը, որտեղ բոլորը գիտեին բանակի մասնակցության մասին, ավելին Արցախի Հանրապետությունից Հայաստան վերազինվորականների մասին, որը անթույլատրել էր, հենց այդ խզումները առաջացել էին, երբ որ օրենքով չնախատեսված ես ուրիշ բանի մասին եմ, ես խոսքը վերաբերում անիջան, դու օրենքներ էլ չես կարդում, ռազմական դրության ժամանակ բանակը կարող են օգտագործել, մարտի 1-ին ռազմական դրություն չի եղել, չգիտես, վերջ, ուրիշ հարցեր։ Ոլորտի մարտիկ, ովքեր պատերազմի ընթացքում հստակ լուրջ թերացումներ են թույլտվել, ինչի մասին բազմիցս խոսքում է այս ընթացքում, օրենքի առաջ վերջո պատասխան տալու են, թե ամեն ինչ մնալու է հայտարարությունների մեջ։ Իհարկե, բայց դա պետք է չլինի ինչ որ մեկի ճաշակով, դա պետք է լինի հստակ կանոնակարգային գործողություններով, եւ դա պետք է չլինի նաեւ փաստավակ խմբերի արագ ձևավորմամբ, դա պետք է լինի ինքը բանակը իր ներքին ծառայողական ուսումնասիրություններով պետք է հասկանա ով որտեղ ինչա թերացել, բայց եթե մենք, որտեղ բանակում կա մի ամենակարևոր սկզբունք, հրամանատարը որոշեց, եթե հրամանատարի որոշումները պետք է մենք բոլորով քննարկենք, մենք չգիտենք թե ինչ իրավիճակում հրամանատարը կայացրեց այդ որոշումը, որոշման արդյունքում ինչ մարտական խնդիր լուծեց, բնականաբար եթե որոշումը եւ բանակի պատասխանատվությունը լինեն աշխան, որպեսզի զինվորի կյանքը լինի ավելին, օրինակ այսօր ՆԱՏՕ-ի բանակները այնպիսի կառուցվածք ունեն եւ սի պատասխանատվություն, որ զինվորի կյանքի տևողության վրա է դրված ամբողջ իրանց կարողությունները, նախքին հա սովետական բանակները մի քիչ այլ էր, հիմա էլ տեսեք Ռուսաստանը փոխում է իր բանակի կառուցվածքը, մոտեցնում է նրանց թե սպառազինությունը, թե զինվորի պատրաստվածությունը, հիմա մի հատ նայեք ռուսական այսօրվա բանակի ծառայողները, տեսեք ինչով են, չքանով են տարբերում նախկինում մեր տեսած, թե համազգեստով, թե նրանց ուրեմն վարվելաձևով, թե նրանց որպես մարտական միավորի, իմիջիալով ես ասեմ, որ նաև են արտակարգ իրավիճակների այն մեր սպայակազմ, որոնք գնում են այն տարածքներ, որոնք անցել են ադրբեջանական վերահսկողության տակ, նրանք տեսնում են նաև ադրբեջանական զինվորի էական փոփոխություն, որը նախկինում իրենք չեն ունեցել, այսինքն իրենք ծախսել են գումարներ, ստեղծել են բանակ, իսկ մենք մեր հաղթանակները ուզեք թե չուզեք ցանկացած երկրում այդպես է, հաղթանակից հետո շատ կարևոր է հաղթանակի շարունակականությունը, եթե մենք հաղթանակից հետո ընկնում ենք դրա մսխելու ճանապարհին, վերջում եթե հակառակորդը իր մեջ կուղում է, ինքը վերադարձնում է դա, հիմա մենք դասեր քաղելու փուլում ենք, կքաղենք, կգնանք առաջ, քաղելու համար պետք է վերացնել մոտեցումները եւ հանել բոլոր մակարդակներում անտարբերության ձևավորված համակարգը, դա պետք է լինի սրտի եւ բանականության միասնական ուրեմն պարտադրանքով։